Հայաստանի Հանրապետության նախագահը Սարգսյանը աշխատանքային այցելում է, որպեսի մասնակցի Cybertech միջազգային համաժողովին, այս համաժողովը կիբերամտանգության դեմ ուղղված մեծագույն հարթակ է, որին օրինակ նախորդ տարի 120 երկրից 4000 ներկայացուցիչ մասնակցել։ Այսօր սեպտեմբերի 24-ին համաժողովի որպես գլխավոր բանախոս ելույթ է ունենալու Հայաստանի Հանրապետության նախագահը, ներկայացնելով Հայաստանը որպես տարածաշրջանում նոր տարածք կիբերամտանգության զարգացման համար, ինչպես նաև ներկայացնելու է ներդրումների համար Հայաստանի առավելությունները։ Բացի այս համաժողովից Արմեն Սարգսյանը հանդիպումներ է ունենալու նաև խոշոր ընկերությունների, գործարանների ու ղեկավարների հետ, արդեն նախապես ձեռք բերված պայմանավորվածությունները գործնական հարթակ տեղափոխելու համար։ Այդպիսի պայմանավորվածություններից մեկը, օրինակ, Գյումրիում պատմական կենտրոն կառուցելու նախագիծն է։ Թե ինչպեսի ընթացք ունենան այդ հանդիպումները, ինչպես նաև համաժողովը, մենք կհետևենք և նոր մանրամասներ կփոխանցենք Հորիզոնի թողարկումներին։